Ոնց էր ուշանում են, հա։ Փողը 5 րոպեից ստեղ կլինեն։ Աջիկ, բայց ինչի ենք հենց ստեղ հանդիպում։ Ստեջի շտապ եմ։ Իրանք առաջարկում են իրանց տերիտորիայում հանդիպենք ռեստորանում, բայց ես ասեցի ни в коем случае հանդիպում ենք նեյտրալնի տերիտորիայում։ Buongiorno, amigo. Il denaro è una che apre tutte le porte. Աջիկ մի թարգ ես իտալական երաժշտության երեկոն, չեմ կարում հայերեն խոսամ։ Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ինչպես ասում է հին իտալական ասացվածքը, փողը այն բանալին է, որը բացում է բոլոր դռները։ Եվ այսօր մենք եկել ենք այստեղ, որպեսզի այդ բանալիով բացենք մեր ապագայի դռները։ Փաստը տղտերը բերել եք։ Ամեն ինչ բերել ենք, խնդրեմ, կնիքը, ստորագրությունը, սոցապ վճարումները։ Արա ինչ սոցապ վճարումներ։ Նա հարցրու փողերը բերել եք։ Բայց ինչի պիտի չբերեիք։ Այ ո՞րս արել։ Հա կարող է մենք էլ եկել ենք ձեզ գցենք։ Դատարկ դիպլոմատով եկել ենք, ու սենց անսպասելի։ Զեկը հանում ենք, երկուսից ջուլդում ենք, հաստատակները խլում ենք, ու անսպասելի անետ անում ենք դեպքի վայրի։ Դժվար է հարցնել, փողերը բերել եք։ Փողերը բերել եք։ Ահա, բերել ենք։ Շնորհակալություն։ Ոնց Ինչ շնորհակալություն արա։ Դու հիմա պիտի դիպլոմատը բացես ստուգել, կարող է մենք էլ ֆալշ դոլարներ ենք մեջը դրել։ Ինչի համար։ Այ հորս արեմ, սրանք լրիվ լոխ են։ Արա դուք հայկական սերիալներ չեք նայում։ Ես փողերը վերցեք ու տավ այստեղից։ Բայ աջիկ, ավելի շուտ էդ չէ ուզում ասեի, բայ համբալ։ Եթե այդ սաղ ձևերը գիտեիր, ինչը շուտ չէիր ասում, սիրուխ կազմակերպենք, ես հարիվների կգցենք, փողը կմնար մեզ։ Արա ճիշտ ես ասում։ Սայտայը մի վարքան կսպասեք, մի հատ էլ անցնում։ Ասում եմ մի հոգի։ Կներեք իարկե, իսկ դուք ճշտել եք ես ում օբյեկտնավոր եկել եք ստեղ աղունիքների պես։ Նստել եք, հա? Աջիկ ինչեն են մարդիկ պախնում։ Բան ես չեմ լարել, որ չփախնեն ջիգար։ Բան չես ես մարդկանց լարել, այ Գեբելս։ Դե մտածում եմ ես ռեստորանը արդեն մերն է։ Ես ստոլիկները կհանենք, ռատ կանենք չորտովայ մաչերի, մեջտեղը մի հատ բիլարդի սեղան կդնենք, իրիկունները ընտանիքով, ընկերներով կգանք ստեղ պիվա, ռակ, բիլարդ կխաղանք, ով բիլարդ չուզես բլոտ կխաղա, ով բլոտ չուզես մանապոլյա։ Աջիկ հիշի, ես կյանքում մենակ մի բան կա, որ մերն է, էդի մերն է։ Իսկ մնացածը կամ իմն է,
կամ ուրիշներին նա։ Այս ռեստորանը ես առել եմ, որ փող աշխատեմ, չես մարդկանց լարում, այ ունցեր աֆիցեր։ Ես չգիտեի, որ դու ես ռեստորանը ուզում ես որպես ռեստորան աշխատացնել։ Հուսում եմ, որպես տիրոջ եղբայր ես կլինեմ այս ռեստորանի մենեջերը։ Արձիկ, չէ, դու չես կարա մի անգամից մենեջեր աշխատես։ Ինչ, սա պակաս խելքս թե կրթությունս։ Սիրուն ոտերը դու կրծքերը տա պակաս։ Դու կլինես ես օբյեկտի բարմենը, օբյեկտի մատուցողը, օբյեկտի հավաքարարը։ Понятно։ Հուսով եմ օբյեկտի տիրոջ եղբոր համար այդ զապադլո աշխատանքների դիմաց ես համապատասխան կվարձատրվեմ։ Լավ, կարճ ասած, քանի զրո է պարունակում իմ աշխատավարձը։ 1-0։ Մեկ։ Այս մյուսները երևի թվեր են։ Չէ, արձիկ, էլ թիվ չկա։ 1-0 ու վերջ։ Իհարկե, այսինքն դու ինձ առաջարկում ես լրիվ ձրի աշխատել։ Այո, նիչիվո լիշնևը, только բիզնես։ Դուրակով նյետ, ապեր։ Կգնաս քեզ ուրիշ հարիֆման կգաս։ Բարև ձեզ, ում եք ուզում։ Ապեր, ես վեշերս արդեն հասցրել ես դուրս գցել, ես ինչ շուտ ես եկել։ Բայ թրտուր, ես մերսեդեսով եմ տուն եկել, իսկ դու հին սովետական տրալեբուսով։ Կստացի ճիշտ է, որ եթե հին տրալեբուսով շատ դանդաղ գնում ես, պատուանից կոկորոզնիկն է երևում։ Ես ինչ ապեր, Երնորը տրալեբուսարն ես դանդաղ էր գնում, որ ես տեսա ոնց ա մեր ողորմացիքերը Ավետիք Իսահակյանի հետ Աստաֆյան փողոցով իջնում։ Շատ լավն էր հումորը, շատ լավն էր։ Ցտեսություն։ Չիգար, թարգի, ես ամեն ինչը կատակա, դու չես պատրաստում ինձ լուրջ տնից հանել։ Արձիկ, մեր համատեղ կյանքում ես շատ անգամ քեզ կատակով ծեծել եմ, կատակով վիրավորել եմ, կատակով սովի եմ մատնել, բայց եթե հիշում ես, քեզ տնից հանելուց ես միշտ լուրջ եմ եղել։ Ես էլ քեզ։ Ես կոչի ինձ ինչ ես տալիս։ Ես իս կոչ չի, եսի բանալի է։ Ինչ բանալի։ Քո նոր տան բանալին։ Ինչ նոր տուն, ինչեր ես խոսում։ Ես մոռացել եմ քեզ քո նոր տունը տամ։ Մի րոպե։ Հեսա, գիշերը քնելուց այս թևիկները կսկոչես, որ համ տաք լինի, համ էլ գողերը ներս չմտնեն։ Մերսի քեզ Ազիզ ջան, լավ տուն ես նվիրում եղբորդ, սառնարանի արկղ։ Գողի, որ լվասկի մեքենայի արկղը չեմ նվիրել, ենի վաբշե մի սենյականոցա, առանց կոմունալ հարմարությունների։ Իսկ եսի լեն ու բոլ, ժիվի նի խաչու, դաժը կարաս երկրորդ անգամ ամուսնանաս, նավասելային չմորանաս կանչես։ Աջիկ, սպասի։ Երկարատև արձակուրդներից հետո վաղուց չարված, բայց երբեք չմոռացված մի հատ
Ադիկը Անդրես Ղուկասյանը չի, հեսա 3 ժամից կսովածանա ու կգա ձրի աշխատանքի կխնդրվի։ Հլաստա տենանք աշխարում ինչ կա, տելևիզոր աղբեր։ Իսկ հիմա վերջին օրերի ամենակնարկվող նորությունը։ Առաջին անգամ պատմության մեջ հայկական գովազդը լուրջ հաջողությունների է հասել միջազգային գովազդային փառատոնում։ 3 ամիս առաջ Հալալ Ընձուլալ գովազդային գործակալությունը նկարահանեց այս պարզ, բայց հնարամիտ հոլովակը։ Պրոբլեմներ հայատի տղեկի հետ։ Ինչ լավ մեզ կյանք։ Ընկերուհուդ հետևից ռեպլիկներ են գցել։ Հիմար, խուժանք, լկտի, աննասուն։ Արդյոք աղջկա ասած ասնավանի է թե ոչ։ Ուզում ես իմանալ քո հարցերի պատասխանները։ Զանգարի ներքևում նշված հեռախոսահամարով եւ ուբեդիտ խորհրդատվական ընկերությունում քեզ կպատասխանեն քո բոլոր հարցերին։ Ուբիդիտ խորհրդատվական ընկերություն։ Միշտ ձեր հետ, միշտ ձեր մեջքին։ Եվ մի քանի օր առաջ Կաննի գովազդային փառատոնում այս պարզ բայց հնարամիտ հոլովակը արժանացել է ոսկե առյուծ մրցանակին։ Եվ այժմ նորությունների եթերում մեր հայրենակիցների հարցազրույցն է, որը նրանք տվել էին մրցանակը ստանալուց անմիջապես հետո։ We are shocked. This achievement hasn't come easy for us. Նա ասում է, որ նրանք ցնցված են, որ այս հաջողությունը նրանց հետ չի տրվել։ Եվ նրանք ուզում են շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, որոնք նրանց կողքին են եղել եւ քաջալերել են նրանց։ Նա շնորհակալություն է հայտնում իր մայրիկին, գործընկերոջ հայրիկին, բոլոր ընկերներին եւ շաուրմայի առաքիչին, որի անունը նա ցավոք սրտի չի հիշում։ Իսկ իմ կողմից ես կուզենայի ավելացնել, որ մենք կանգ չենք առնելու ձեր։ Նրա գործընկերը իր կողմից ուզում է ավելացնել, որ նրանք կանգ չեն առնելու ձեռքբերվածի վրա եւ կշարունակեն ստեղծագործել։ Նա նաեւ հույս է հայտնում, որ նրանք էլի դեռ կստեղծեն շեդևրներ, որոնք կկարողանան ներկայացնել միջազգային փառատոններում։ Սրանց փող էլ տված կլնեն։ Հոմենակ այդ ալումինից ոսկե ջրած առյուծը չի։ Դե լավա, կգան ու իմ սաղ թավանները կփակվեն։ Ջեմա, կարող եմ քեզ մի բան խնդրել։ Եթե փող չես խնդրելու, ես քեզ ուշադիր լսում եմ։ Ջեմա, դու կարող ես ծխես ու ծուխը փչես վրես։ Ոնց։ Ծխեմ ու հենց ընենց փչեմ վրետ, բա որ հետո աչոտ ուզես, ոնց է տալու։ Ինչ աչոտ, Ջեմա, ես որոշել եմ տղամարդ դառնալ։ Արամիկ, շատ սխալ տեղից ես որոշել տղամարդ դառնալ։ Ջեմա, դու ինձ էլի չհասկացար։ Ինձ ասել են, որ իսկական տղամարդու վրայից պետք է ծխախոտի ու օծանելիքի հոտ գա։ Հիմա օծանելիքը ցանել եմ։ Մենակ ծխախոտի հոտը։ Արամիկ, օծանելիքի ու ծխախոտի հոտ գալիս է հիմիկվա աղջիկների վրայից։ Իսկ իսկական տղամարդու վրայից պետք է քրթինքի հոտ գա։ Այսինքն ուզում ես ասել, որ երթուղայինով հիմա երթևեկում են միայն իսկական տղամարդիկ։ Այո, իսկական տղամարդիկ ու տղամարդ կանայք։ Սիրում են բոլորը։ Ես ասում եմ մի հոգի։ Վախացրիր, հա այ մողես։ Թե քեզ թվում է ազիկը առանց քեզ չի ապրի։ Մսրամելիքի նման կրճախեն քեզ մեջտեղից, արա է հոյ։ Ես արա։ Բարև, վերջնականապես ցնդած իմ կրտսեր որդին։ Բարև ինձ անհաջող գեներ փոխանցած մայր։ Արկադի, ես քեզ ընդհանրապես գեն չեմ փոխանցել։
Եթե իմ գեների գոնե 0.1%-ը քեզ անցած լիներ, դու հիմա կարճատես չէիր լինի եւ ստվարաթղթե արկղի հետ կռիվ չէիր անի։ Սա սովորական արկղ չի։ Սա Վարդանի կերպարային մարմնավորումն է։ Ես համաձայն եմ, որ Վարդանը եւ այս արկղը գտնվում են նույն ինտելեկտուալ մակարդակի վրա։ Բայց միևնույն է, արկղի հետ կռիվը քո խնդիրները չի լուծի։ Դու պետք է քո վրդովմունքը արտահայտես իսկական Վարդանին։ Ես չեմ կարող դա անել։ Վարդանը ինձ տնից վռնդել է։ Ինչու է կրկին քեզ Վարդանը վռնդել տանից։ Նա ռեստորան արել եւ ուզում է, որ ես այդ ռեստորանում բարմեն, հավաքարար եւ մատուցող աշխատեմ միաժամանակ, առանց կոպեկ վճարելու։ Պատկերացնում ես, քո ավակ որդին ուզում է ստրկացնել քո կրտսեր որդուն։ Վարդանը ռեստորան արել։ Այո, եւ ոտնահարելով իմ արժանապատվությունը եւ մարդկային պարզագույն իրավունքները, նա ուզում է իմ հալալ քրտինքով իր գրպանները լցնել։ Ինչքանով է առել։ $250,000 ու այդուհանդերձ նա չի ուզում վճարի իմ աշխատանքի դիմաց։ Պարզ է, վերցրու ճամպրուկդ եւ արի ինձ հետ։ Շատ տրամաբանական զանգ, բրոյլեր տեսակի աջիկը սովարծացավ եւ վերադարձավ տուն։ Դա անասելի լկտիություն է։ Գնել $250,000 ռեստորան եւ չցանկանալ մի քանի կոպեկ վճարել սեփական եղբորը, դա միջնադարյան ագահություն է, որը տեղ չունի մեր քաղաքակիրթ հասարակության մեջ։ Կարալևը մաց։ Մենք որպես իշխող դասակարգի ներկայացուցիչներ կարող ենք առանձին զրուցել, ոչ ստրուկների ներկայությամբ։ Ես պատրաստ եմ գնալ երկխոսության, որպեսզի պաշտպանեմ իմ կրտսեր որդու իրավունքները։ Սիրվու փլեյ։ Ադիկ, ես ինքդ քո դեմ ես դուս եկել։ Սիրում եմ բոլորը։ Ասում եմ մի հոգի։ Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Mon âme en ce temps-là accrochait ses lilas jusque sous nos fenêtres. Արա ոնց է ես քեզ կարոտել, իմ տուն, իմ հայրենիք, իմ հարազատ տաղավար։ Զուլան է նայ լամպուշկեն թրթռում այսի աշկիս մեզ ճանաչելա ես քո ցավը տանեմ։ Զուլան, ես ինչերա։ Չի երևում, երկու օր ոտներս քաշել ենք Բեսեդկում նախընտրական շտաբ են բացել։ Արասը չեք ընտրվել, հետևներիցդ հավաքեք էլի արա։ Մի ջայլոց հալալ։ Բոլոր մեծ փողերը այստեղ ա ֆռում։ Դու նկատի ունես ընտրությունները։ Նկատի ունեմ տպագրությունը հիմար։ Բուկլետներ, պոստերներ, պլակատներ եւ այլ գովազդային տպագրական նյութեր։ Զուլան, բայց մենք պայմանավորվել էինք, չէ՞ որ մենակ գովազդային հոլովակներ ենք նկարելու։ Դաժե մեր գովազդային գործակալության համար կարգախոս էինք որոշել։ Եկանք, տեսանք, նկարեցինք։ Հալալ, դու հիմա նմանվում ես Հայաստանի օգտակար անածոներին։ Այսինքն, Սահմանափակ ես, հալալ, սահմանափակ ես։
Մենք բացի գովազդային հոլովակներից պետք է զբաղվենք նաև մարքեթինգով, բրենդինգով, ռեսթայլինգով, նեյմինգով և ֆլեշ մոբերով։ Բոլոր մեծ գործերը սկսվում են նույն ձև։ Նյուտոնի մոտ խնձորներ են կնում, ինձ մոտ հալալը։ Հասկացիր, Վարդան, կան բարոյական սահմաններ, որոնք չի կարելի խախտել։ Ինչպես դու կարող էիր քո հարազատ եղբորդ այդ պարզ, անպաշտպան եւ բարեակին դուրս շպրտել տանից, թողնելով նրան բախտի քմաճույքներին։ Վարդան, Համաձայն եմ։ Ինչ էիր ասում։ ասում են այդ բութ ու շատակեր անարժանին ինչու ես տնից դուրս արել։ Մամ ջան, չի ուզում ձերի ռեստորանումս աշխատի։ Հետաքրքիր տղա ես, Վարդան, եթե Ադիկի փոխարեն ուրիշին վերցնեիր, նրան փող չէիր վճարելու։ Մամ ջան, դու էլ ես հետաքրքիր կնիկ։ Ես Ադիկի վրա ամսական 300,000 դրամ փող եմ ծախսում։ Արամիկի դպրոցի ֆոնդ, Արամիկի դպրոցի պերերիվ, Արամիկի ընկերուհու նվերներ, Արամիկի ամռային արձակուրդներ, չհաշված են 18 կիլո մակարոնը, որ Ադիկը ամեն ամիս մեջ անում։ Իսկ այդ ամեն ինչի դիմաց, այդ անարժանը չի ուզում մի 4-5 տարի իմ ռեստորանում ձերի աշխատի։ Լավ, ամեն ինչ պարզ է։ Ինչ թվում է եկել է ժամանակը, որ ես քեզ փող շահավետ առաջարկ անեմ։ Ճիշտ ասած, ես պայն չեմ հասկնում, որտե ես ուզում իսկ ցած լնես, դրա համար մի հատ միջանկյալ կանեմ ու կլսեմ քո առաջարկը։ Ես կկարողանամ համոզել Արկադիին, որ նա քեզ մոտ ձրի աշխատի։ Իսկ դու դրա փոխարեն պարտավորվում ես քո ռեստորանի համար վերցնել իմ հավերը։ Հավերը։ Մամ դու հավ ես բազմացնում։ Վարդան, դու ինձ լրիվ գժի տեղ ես դրել։ Ինչու պիտի ես այստեղ հավ բազմացնեմ եւ տակ տամ, եթե հավը կարելի է անօրինական ներկրել երկիր եւ գերշահույթ ունենալ։ Անօրինական։ Մամիս դու տեղյակ ես, եթե այսօր անօրինական հավ բռնցրին, կիրառում են Կարլեն Կարլենիչի կողմից մշակված պատիժը։ Վեկարմեն այդ հավու մրցնում են։ Վարդան։ Քո դիմաց նստած է Սեդա Կարագյոզյանը, այլ ոչ թե մեքսիկացի նարկոդիլերը, որը չի մտածում ապագայի մասին։ Մենք այդ անօրինական հավերը կձևակերպենք Արկադի Կարագյոզյան անհատ ձեռներեցի վրա և կազատվենք ավելորդ գործերից։ Էտա կրկիր մտաղացում էր մամ ջան։ Այսենց միշտ պասերով ծավը տանեմ, պասերով։ Partisera. Արկադի կարող ես վերջ տալ քո ճամպրուկային տրամադրությանը, նստիր խոսելու բան կա։ Ադիկ, հենց որ Վարդանը հասկացավ, որ ես շատ լուրջ եմ տրամադրված քո հարցով, անմիջապես ընկավ ոտքերս եւ ասաց, որ պատրաստ է վճարել ցանկացած աշխատավարձ, միայն թե դու աշխատես իր մոտ։ Բայց ես ասացի ոչ։ Մինչև վերջ լսիր Արկադի, նույնիսկ ամենանախնական հաշվարկով, ռեստորանում առանց աշխատավարձի աշխատելը ավելի ձեռնատու է, քան աշխատավարձով։ Դու հիմա լուրջ ես խոսում։ Ինքդ մտածիր Արկադի, եթե Վարդանը աշխատավարձ տա քեզ, նա հետևելու է եւ վերահսկողությունը շատ խիստ է լինելու։ Իսկ եթե դու առանց աշխատավարձի աշխատես, վերահսկողությունը թուլանում է եւ քո առջև բացվում են անսահման հնարավորություններ։ Բոլոր թեավճարները քոնն են։ Օրը 10 սեղան սպասարկես, այդ քեզ 10,000։ Բարմեն աշխատելիս կես քթալ սուրճ, կես քթալ շաքարավազ քիչ ես գցում, այդ քեզ 5,000։ Հավաքարար աշխատելուց էլ ամեն երեկո ոնց չլինի 5,000 կորցրած փող կգտնես։ Արկադի, դու կարող ես օրը 20,000 դրամ փող աշխատել։ $20,000 դրամ, Արկադի։ Ես համաձայն եմ գրողը տանի։
Բարև ձեզ։ Սիրում են բոլորը Ես ասում եմ մի հոգի Buongiorno amigo. Il denaro è una che apre tutte le porte. Azik me թարգես իտալական երաժշտության երեկոն։ Չեմ կարում հայերեն խոսամ։ Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Montmartre en ce temps-là accrochait ses lilas